Մենք հիմա որտեղ ենք գտնվում։ Դուք գտնվում եք հիմա Պապովի փողոցում։ Ինչ խնդիր կա։ Խնդիրը կոյուղիներն է։ Որ ինչ ա լինում։ Կոյուղիները 10 օրից ավել ա լսվել ա ու լսվում ա դաժե բնակիչների տները։ Ում եք դիմել։ Դիմել ենք ցանկացած տեղ, որտեղ որ հնարավոր է։ Վիոլան հրաժարվել է մեզնից մի տարի արդեն։ Զանգում են քաղաքապետարան, ասում են Վիոլա դիմեք, ոչ մի բան չեն անում, այսպես մնացել ենք պրոբլեմի մեջ։ Այսինքն ամբողջ փողոցի դիտավորերը սենց դուրս է գալի փողոց։ Ամբողջ փողոցը սենց նկարելով, էսի 4-5 տունն ա, էս էլ մեկ տուն, այ, էսի տունն ա լսվում իրա։ Հա։ Պրյամո տունն ա լսվում, այ, դիտավորը այնքան ա լսվել, որ հիմա գնում ա իր հայացով ու էս վերևն էլ իմ տունն ա։ Լսվում ա պատերով, քաշում ա տան մեջ։ Հիմա այս դիմացի տունն էլ արի, Կոյուղին պատկերացնում, այս մարդիկ ստե ապրում են, այս կոյուղին այնքան ա բարձրացել։ Այսինքն այս 10 օրա այս վիճակն ա, հա, փաստորեն։ Հենց հիմա կարամ հետդ խոսալու ժամանակ զանգեմ հիմա բարձրախոսով քաղաքապետարան, արի պատկերացնում ինչ ա կատարվում։ Հիմա նայ, քաղաքապետարանի պատասխանը։ Զանգում են քաղաքապետարան։ Էլի դիտահորեր կան նման վիճակում։ Ամբողջ փողոցի դիտահորեր, ես ասա ցույց կտամ։ Նայ, ձայն։ Բարև ձեզ։ Ես Պոպովի փողոցից եմ նորից զանգում, էս մի շաբաթ ա զանգում ենք ձեզ դիտահորերի համար։ Ի՞նչ ա ձեր մոտ կատարվում, ի՞նչ որոշեցիք։ Դիտահորի մասով փոխանցվել է Վիոլաջուր ընկերությանը, մենք գործառույթ չենք ունենում։ Վիոլաջուրը հրաժարվել ա ստեղից մի տարի ա արդեն։ Ներողություն, իրենց տիրույթում է հայտը, փոխանցվել է իրենց։ Բայց իրանք հրաժարվել են ստեղից, իրանք փաստացի ասել են, որ հրաժարվել ենք Պոպովի փողոցից։ Իրենց ասել ով չէ, հայտը գնում է գործառույթի համապատասխան բաժանում, ստորաբաժանում եւ արդեն ըստ խնդրի գնացել է Վիոլաջուր ընկերություն։ Հա, բայց իրանք այդ հարցին լուծում չեն տալիս, ճիշտ ա, չեն էլ ուզելու տան։ Հիմա 10 օր ա մենք Հայտը օրը ոչ աշխատանքային է, չենք կարող ուղարկել։ Մենք աշխատանքային օրերին էլ ենք ձեզ զանգել, էս չի որ հիմա ոչ աշխատանքային ա զանգել ենք։ 10 օր ա զանգում։ Որը այս պարագայում Վիոլաջուր Տները մտնում են, հայատները մտնում ջուր, այդ կեղտոտ։ Արդեն 10 օր այս վիճակն ա, հա։ Հա, даже շատ, какой 10, 15։ Միշտ էս վիճակն ա, միշտ։ Այսինքն պարբերաբար խնդիրը կրկնում ա, ոնց հասկանում եմ։ Անդադ, երկու օր անցնում է, Հիմա սենց գալիս են, նկարելով մաքրում են, երկու օր անցնում են նորից։ Լցվում է, չեն կարող ոչ մի բան, ոչ գործ անել, ոչ մի բան մենք չենք կարող անել, ոչ լվաց, ոչ անելված։ Սենց արի արդեն։ Էս 5 տունը ընդեղ ա լցվում։ Էս 4 տունը ստեղ ա, հիմա դուրսն ա, տենում ես կոյուղի։ Ժողովուրդը գնում գալիս է, ներել։ Էսի մի 4 տուն, էլի մի 4 տուն, դե մի քիչ բարձր ա, իրանց մոտ դուրս չի տվել հələ, բայց էս Այսինքն դե որ ցածր էր, երևի ամենաշատը դրա համար Չէ, անտեղ։ ընդեղից այն կողմ էլ ա բոլորը լցված։ Հա։ Հեսա կգնանք, տես լուկերը բացում ա դաժե։ Ընդեղից այն կողմ էլ լրիվ լցված ա։ Ամբողջ էս 5-րդ փողոցը այն վերևից մինչև ներքև լրիվ լցված։ Հիմա սա Պոպովի փողոցն ա, թե 5-րդ։ Հիմա սա Պոպովի փողոցն ա, թե 5-րդ փողոցը։ Սա Պոպովի փողոցն ա։ Հա, Երևան քաղաքի Էսի 5 ա կոչվում, ներքևինն է 6-ն ա։ Հա, հնով Վերին Չարբա։ Պոպովի փողոց, ինքը հենց կոչվում է Պոպովի փողոց։ Ընդեղից սկսում ա մինչև այնտեղ։ Նայ, լրիվ դիտահորերը բացել է, կարաս հատիկ-հատիկ։ Դա էս տես ինչ ա կատարվում։ Վերջի անգամ երբ են իսկ եկել մաքրել, հիշում եք։ Նման Վերջի անգամ մեր ուժերով ա Հա։ մաքրվել, բնակիչներով գումար ենք հավաքել, մի երևի 10 օր առաջ եկան, այն ամենադիմացինը մի թեթև մաքրեցին, փչում են, գնում են ու վերջ նորից փակվում ա։ Այսինքն խնդիրը վերջնական լուծում ա պահանջում, փոխում, խողովակների փոխել ա պահանջում, հա, երևի։ Էդ ա պրոբլեմը, խողովակները լրիվ փակվել ա, չի աշխատում, բայց իրանք հնարավորություն ունեն, կարան մի հատ մեքենա ուղարկեն, գա լրիվ փչի, գոնե մի 2-3 ամիս աշխատում։ Իսկ Վիոլա ջուրը ինչ հիմնավորում ա հրաժարվել, որ ասել է ես հրաժարվում եմ այդ աշխատանքից։ Իրա բանի տակ չի։ 2 կոպեկ ծախս ա անում, հրաժարվել ա, ինչ հիմա։ Չեն կարող, չեն պատասխան չեն տալի, թե հրաժարումն ինչու՞մ է։ Հեսի չի էլ կարա բացի, հիմա բացես լրիվ կլնի ստե մի բացի։ Ստիծեյան կարաս բացես։ Էն գնում են տուն։ Սա փակ է, սա։ Նոր տնից է, Ափսոս շուն կա, շուն չլի, ես քեզ կտանի կցուց թե ոնց է գնում ջուրը։ Ասաց որ շարը լապի մի հատ ընդհանուր տուն է նկարի, որ իրանց տունը լրիվ տան մեջ է գնում, մի հատ ահավոր վիճակ է։ Հիմա ով որ երկրորդ հարկ է, ով որ երկրորդ հարկ է, հələ որ մի քանի օր էլ կլնի ու կգնա իրանց տները, բայց առաջի հարկերը տեսա, տեսա, 4 տուն ինչ է կատարում։ Արա սենց գնաս մինչև փողոցի վերջը լցված։ Հիմա այս էլ ա լիքը։ Կեսից է, սրանք կեսից են։ Հա։ Այն անդեինը ամենաառաջինը, էդի փակ է։ Հա, արդեն լցվել է։ Հա։ Այսինքն որ այնտեղ դուրս է գալի, արանց ցածր կետեր երևի այնտեղ են, դրա համար այնտեղից դուրս։ Մեջտեղն է, էլի։ Մեջտեղի հատվածը է, դրա համար։ Իսկ ձեր տունը որ կողմն է, այն կողմն է։ Երկրորդն է տնանից։ Չենք կարա գնանք նկարենք։ Ասում եմ, ափսոս շուն կա, չի բանանում։ Կգնայք կցույց տայինք վիճակ։ Իսկ վերջին անգամ երբ ա նման խնդիր առաջացել ու եկել են լուծել են, կհիշեք։ Ամեն անգամ էլ ելնում է։ Ասեք, Անդադ, Երբ էլ լցվում է, վերջի այդ որ մեկն է։ Անդադ, уже, չգիտեմ, уже քանի տարի է դա։ Առաջ Վիոլա ջուրը սպասարկել է։ Անդադ մենք զանգում են, իրանք էլ են հոգնել, ասում են, այն օրը երեք առաջ օր ենք եկել, ինչ եք նոր եք զանգում, բա ինչ անենք, ասում եմ։ Հետո բան արեց, Վիոլա ջուրը մեզնից հրաժարվեց։ Հետո բան արեց։ Հիմա մենք կանչում ենք թաղապետարան, թաղապետարան գալիս է մի քիչ փչում են, ինչա, երկու օր անցնում են նորից։ Արդեն չգիտեմ քանի տարի էտա, մեր վրա ասեմ քանի տարի։ Անդադ էտա։ Արդեն տները կնստեն, տները կբլդեն, էս ինչ։ Բացի։ Դուզ ա տվել, ինչ։ 20 օրից ավել է, 20 օր։ Իրանցը մի քիչ ներքև է, 20 օրից ավել է, լցվում է, պրոստը իրանք տունը չեն։ Բայց էս լցվում է, այս բան։ Ներծծվում է։ Եղանակը բարձրացավ, խեղդվում է ստեղ օդից։ Հիմա թեթև ցուրտ է, օդ չի գալի։ Երեկ օրինակ արև էր դուրս եկել, խեղդվում ենք ստեղ ամբողջ թաղով։ Հա, աղա։ Շատ ահավոր վիճակ է։ Այսինքն դուրս է գալիս, էսի Երևանն է, բայց Վիոլան չի անում, քաղաքապետարան չի անում։ Ո՞վ պետք է անի։ Մենք ո՞նց կարանք բնական։ Քաղաքապետարանը, բայց ինչ որ չափով օգնել է, չէ՞, ոնց որ ասեց։ Քաղաքապետարանը մի անգամ պրոստը մեքենա ուղարկեց, եկան մի քանի հոր փչեցին, գնացին, բայց ընդհանուր այս հարցին լուծում ոչ մեկ չի տալի։ Անդադ կանչում ենք, անդադ կանչում ենք։ Ասում է զանգի Վիոլա, չէ՞։ Չէ, չի լինում։ Չէ, հա։ Երևան քաղաքում ջրանջատումների մասին տեղեկատվություն ստանալու համար սեղմեք 1։ Հայաստանի մարզերում ջրանջատումների մասին տեղեկատվություն ստանալու համար սեղմեք 2։ Ջրամատակարարման և ջրահեռացման նոր համակարգի կառուցման տեխնիկական պայման ստանալու մասին Երևան քաղաքում ջրանջատումների մասին տեղեկատվություն ստանալու համար հարգելի բաժանորդ, սպասարկման որակի բարելավման և անվտանգության նկատառումներով ձեր զանգը ձայնագրվում է։ Հարգելի բաժանորդ, ներկա պահին բոլոր օպերատորները զբաղված են։ Խնդրում ենք սպասել կամ սեղմել 9։ Ձայնային հաղորդագրություն թողնելու համար։ Սուտ։